Ծրագրի գործընկերն է Կարաս ազգային սնունդի ցանցը։ Գլենդելի կենտրոնում վերջապես իր դռներն է բացել Հայաստանում մեծ ճանաչում ունեցող Կարաս ազգային սննդի ցանցի առաջին ամերիկյան մասնաճյուղը։ Համեցեք 158 South Brand Boulevard, վայելելու և վերհիշելու Հայաստանի համն ու բույնը։ Մենք պատրաստում ենք խորովածը ածուխի վրա։ Հայկական ավանդական խոհանոցի ծածկի այստեղ կգտնեք նաև եվրոպական և ամերիկյան խոհանոցի համեղ ուտեստներ։ Հասանելի գներ ու հարմարավետ միջավայր։ Ընտրեք Կարաս նախաճաշի, լանչի, ճաշի և ընթրիքի ժամին։ Սպասում ենք ձեզ ամեն օր Արավոտյան 7-ից կես գիշեր։ Դուք դիտում եք 30 րոպե ծրագիրը MJ հեռուստակայանի եթերում, ես Արթուր Սահակյանն եմ, բարի ձեզ։ Վաղը, Լոս Անջելեսի ժամանակով վաղը, սեպտեմբերի 21-ն է, դա նշանակում է, որ անկախության 27-րդ տարեդարձն ենք նշելու, Երևանում մի շարք միջոցառումներ կան կազմակերպված, և իսկ ամսի 23-ին սպասում են Երևանի քաղաքապետի և ավական ընտրությունները, այնուհետև մի շարք այլ ներքաղաքական գործընթացներ են ընթանում, ստեղծվել է սասնած ռեր կուսակցություն, որի համախոհներից մեկի հետ ենք այսօր զրուցելու, և խորհրդարանական արտահերթ ընտրություններ են սպասում, համենայն դեպս այդ մասին է հուշում Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունը։ Այս ամենի մասին մենք այսօր զրուցում ենք դիրիժոր հիմնադիր խորհրդարանի անդամ Վարդան Հակոբյանի հետ, ով այժմ ուղիղ կապի մեջ է Թայվանից։ Բարի լույս, պարոն Հակոբյան, ձեզ մոտ արդեն նոր իմացանք, որ արդեն 21-ն է, շնորհավորում ենք ձեզ անկախության առթիվ։ 21-ի առավոտյան ես արդեն 10-ի կողմեն եմ ես մոտ, ուզում ես արդեն տոնում եմ մասնավորապես, մեր անկախության վերանվաճման օրը, ոչ թե վերանվաճման օրը, իմ համար անկախության օրը ընկալման մեջ մայիսի 28-ն է ամփոփ։ Այո, այո, պարոն Հակոբյան, հետևում եք, ես ձեզ եմ հետևում սոցիալական ցանցերով և դրանով իսկ տեղյակ եմ, որ դուք հետևում եք Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին, թեև գտնվում եք Թայվանում կամ աշխարհի տարբեր անկյուններում, վերջին մի քանի ամիսներում այդպես շրջագայությունների մեջ էիք, բայց ուշի ուշով հետևում եք Հայաստանում տեղի ունեցողին, և նախ սկսենք ձեր գնահատականը։ Հիմա քաղաքական իրադարձությունները կարծես թե կառուցված են քաղաքապետի ընտրությունների շուրջ, այդ գործընթացի վրա, բայց դրանք չեն սահմանափակվում միայն քաղաքապետի ընտրություններով, կարծես թե հեռուն գնացող այլ հայտարարություններ և գործընթացներ են սկսել, մասնարապես Քոչայանի վերադարձ, կոալիցիոն ուժ կազմող ուսակցությունների մեջ սեյֆ PR-ի դրսևորումներ և այլն, ձեր գնահատականը ինչ է տեղի ունենում։ Չնայած արդեն մոտ 3 տարի ես Հայաստանում չեմ ֆիզիկապես, բայց ամեն վարկյան ամեն հնարավոր առիթ օգտագործում եմ մատս, ձեռքս կուրսի հրապահելու Հայաստանում կատարվող իրադարձությունները վերաբերյալ, և հնարավորինս ես էլ ձեզ եմ հետևում, ես էլ տեղյակ եմ, դուք ինչ գործունեություն եք զբաղված, շատ շնորհակալություն ձեզ ձեր գործունեության համար եւս։ Այս ընթացիկ իրավիճակից կարծես թե այսօր քաղաքապետի ընտրությունների հետ ավելի որոշակիություն ասես Նիկոլ Փաշինյանը այդ հայտարարությունով, որ այս ընտրություններով մենք ուզենք թե չուզենք մանդատ ենք տալիս, Նիկոլ Փաշինյանին կատարելու այն, ինչով պետք է այս 4 ամսվա ընթացքում արդեն կատարված լինելու, կարծիքով դա խորհրդարանի լուծարում։ Ես կարծում եմ ինքնալուծարում կամ լուծարում ինչ-որ է, ես կարծում եմ սա մի փոքր անհարմար վիճակի մեջ է դնում ընդդիմության դաշտի այլ ուժերի համար, որոնք մասնակցում են ընտրություններին, բայց ես կարծում գուցե այս վիճակում այլ տարբերակ չի ունենում, քան հետևել Փաշինյանի խորհրդին և իր մանդատը, ի վերջո քաղաքապետի ընտրություններից ավելի կարևոր անգլվան է խորհրդարանական ընտրությունները, և ի վերջո Քոչայանը կվերադառնա, չի վերադառնա, ով լինի հեղափոխական կամ հակահեղափոխական, ով ինչ դավադրություն կանի, ես բոլոր թեմաները փակվելու են խորհրդարանական ընտրություններից հետո։ Այնպես որ մենք ինչքան շուտ հասնենք խորհրդարանական ընտրություններին, այնքան շուտ կանցնենք մեկ հաջորդ էտապին, որտեղ մենք չենք արդեն փնտրի թշնամիներ, բարեկամներ, սևեր, սպիտակներ, և խորհրդարանական մեծամասնությունով կամ կոալիցիոն ինչ-որ աշխատանքով, և մենք կլցվենք երկիրը այս վիճակից դուրս հանելու գործին։ Ես կարծում եմ արագ ամեն ինչ պետք է անել այս հանգնվան շուտ անցնելու համար, եթե Նիկոլ Փաշինյանը հայտանա, որ սա հենց դրա համար է, և դա կօգնի մանդատ իրեն որպես գործողությունը կատարի, դա ես չեմ կարող ֆիզիկապես ընտրել, բայց եթե ես լինեի, կընտրեի
հետևեի վարչապետի ուշադրությանը։ Իսկ ինչու մինչև հիմա չի լուծարվել այս ձեզ խորհրդարանը, այսինքն ինքնալուծար պրոցես չի սկսվել ինքնալուծարման հասցնելու, խորհրդարանը ինքնալուծարման հասցնելու ուղղությամբ։ Գիտեք ինչ, ես անցնում եմ շրջանը, ես միանշանակ չէի գնահատի լավ վատ, հաջողված կամ անհաջողված, եղան եւ հաջողված սեվոդումներ, եղան եւ ճաճացում, բայց քանի որ սա նոր պրակտիկա է մեր համար, բոլորի համար, եւ վարչապետի համար, եւ վարչապետի գլխավորած թիմի համար, ես այս պահին ծրամպահ կմնամ քննադատներից եւ խորհրդային պատճառներ ձեռքից, ես դավադրության տեսություն նորպես չէի քննի, ես շատ եմ կարողանում շուտ անցում է շրջանից, եթե ինձանից կախված է ինչ որ մի բան անել, որ ես էտապը շուտ վերջանա եւ խորհրդանը շուտ լուծարվի, ես առաջ եմ նայում, հա, չեմ ուզում ես դետալների մեջ փորփրել, որովհետեւ առողջացման պրոցեսը լուրջ մեծ քայլերով տեսնում եմ ինձ անմիջապես ընդունելից։ Շատ լավ, դուք իդեպ ստեղծվել է, ինչպես արդեն նշեցի, սասնածռեր կուսակցություն ձեր համախոհների կողմից, հիմնադիր խորհրդարանի կողմից, սասնածռեր խմբի անդամների կողմից, դուք անդամագրվել եք կամ պատրաստվում եք անդամագրվել այդ կուսակցությանը։ Գիտեք, շատ հետաքրքիր հարց է, որովհետև դրամապանները ես չեմ կարող անդամագրվել մի բանի, որի ես անդամներ հենց ստեղծածրվանից, այո, բայց եւ զուտ քտաբանական առումով ես կարող ուղղակի հոգեբանորեն այնտեղ լինել, բայց չհետևել այս կարգի գրանցման եւ նոր ֆորմատի հետ։ Ես այս մասին կարճ գրել էի իմեջի վրա, որ կուսակցականը թե չկուսակցականը, այստեղ խնդիր կա, հոգեբանական մենք ես խտպարտությունները բոլորս ունենք, որովհետեւ այն կուսակցական համակարգը, որոնք մենք տեսելու անցել ենք, սա լուրջ պատնեշ է նոր ֆորմատին անցնելու համար, բայց ընտրությունները ցույց չի տալի այլ ֆորմատ, քան գրանցել որպես կուսակցություն։ Նայ։ Եթե ավելի եսիմ քայլնալել եմ, ինչպես արել էի 5 տարի առաջ, 6 տարի առաջ արդեն, ես մասն եմ շարժման եւ գրանցվել եմ կուսակցության անդամ, եւ իմ բոլոր ռեսուրսները նետվելու են պետականաշնորհ։ Այո, իսկ որքան երկար եք դեռ արտասահմանում աշխատելու, պարոն Հակոբյան, պատրաստվում եք վերադառնալ Հայաստան։ Աշուշտ, իմ պայմանագրային ժամկետը ես վերջացնում եմ ապրիլին, եւ ամենահավանականությամբ չեմ երկարացնի եւ վերադառնալ։ Ապրիլից հետո։ Այո, այսինքն ավելի ակտիվ Հայաստանում քաղաքական գործունեությամբ կզբաղվեք։ Հիմա պարոն Հակոբյան, սասնածռերը որպես կուսակցություն արդյոք ունի նախընտրելի տեկնացու, արդյոք կարող ենք ենթադրել, որ նա պաշտպանում է Նիկոլ Փաշինյանի տեկնացուին, սասնածռեր կուսակցությունը ես նկատում եմ, որտեղ այդպիսի պաշտոնական հայտարարություն կարծես թե չի եղել կամ միգուցե ես չեմ տեսել։ Լսեք, ես հարցը չհասկացա։ Սասնածռերը ունի նախընտրելի տեկնացու, քաղաքապետի տեկնացու, այսինքն ում է պաշտպանում, որտեղ իրենք չեն առաջադրել, իսկ ում են աջակցելու ընտրություններում։ Մենք այդ մասին եղել է հայտարարություն Ալեքսեյ Նիգոմշանի կողմից, որ մենք որպես ուսուցիչներ չենք մասնակցելու այս ընտրությունների, եւ եղել է այլ հայտարարություն մեր կողմից, որ մենք ոչ ենք անում ժողովուրդը ընտրությունը կատարի հեղափոխական ուժերի մեջ եւ մերժի այն ուժերը, որոնք ուղղակի, մենք միշտ ասել ենք, ուղղակի են մասնակից են 2000 թվականի մարտի 1-ի դեպքերի, դրանք հայտնի 3 դեպքն են, որ դեռ քաղաքական ակտիվություն չի ստանալ։ Նկատի ունեք Դաշնակցություն, օրինաց երկիր, Բարգավաճ Հայաստան։ Այո, օրինաց երկիր, Բարգավաճ Հայաստան։ Իրենց գլխավոր քրեջի հանապերականի հետ։ Իսկ այսինքն կուսակցությունը կոչ է անում ազատ քվեարկել մնացած բոլոր ուժերի կողմին, բացի այդ ձեր ասած 3 դեպերից։ Այո, այո։ Պարոն Հակոբյան, կուսակցությունը որպես այդպեսին, այսինքն հիմա ձևավորման փուլում է, բայց կուսակցության ղեկավարները կարծես թե դեռևս, ճիշտ է, եղավ հեղափոխություն, խափանման միջոցը փոխվեց, բայց կուսակցության անդամների մեծ մասը, ղեկավարների, դեռևս այսպես լիակատար ազատության չեն, ազատության մեջ չեն, դեռևս քրեական գործեր կան հարուցված, ընդհանրապես խափանման միջոցն է փոխվել։ Արդյոք դա չի խոչընդոտի, օրինակ, մասնակցել լիարժեք կերպով մասնակցելու արտարարտ խորհրդարանական ընտրություններին։
Ես չեմ կարծում, դա կարող է լիարժեք խանգարել մասնակցությանը, բայց այստեղ ուրիշ խնդիր կա։ Անցումային արդարադատությունը, որ պետք է գործեր, դա պետք է գործեր ոչ միայն այս խափանման միջոցը փոխելու և մարդկանց ուղղակի արդարացնելու, նաև պետք է աշխատել շատ կարևոր Շանթ Հարությունյանի համար։ Ես շատ եմ ափսոսում, որ Շանթ Հարությունյան անմիջապես չի մասնակցելու այս ընտրություններին։ Եթե մեր տղաների նկատմամբ մասնակի փոխվել է խափանման միջոցը, եթե նրանք ֆիզիկապես վիճակի են, այս նույն բանը չի աշխատում Շանթ Հարությունյանի համար։ Եվ շատ եմ կարևոր, որ միջև խորհրդարանների լուծարումը ուսումային արդարադատությունը ի վերջո աշխատեր, գործի դրվեր, արդարացվեր Շանթ Հարությունյանը և ընկերները, որոնք բոլորը բանտում են այսօր, նույնը վերաբերում և Պավլիկին, և Արմեն Բիլյանին, և Սմբատ Բաղասիրյանին, բոլորը պետք է ժամ առաջ դուրս գան։ Նոր մենք ունենանք նոր էջից իրոք ընտրություններ, որոնք կբերեն այնպիսի վիճակի, որ Հայաստանը առանց բանտարկելների կարող սկսել իր պատմության նոր էջը։ Բայց տեսեք, դարձյալ ուզում եմ վերադառնանք այդ խնդրին, խափանման միջոց փոխելը դեռևս արդարացում չէ, այսինքն երբ որ ասում ենք բանտարկյալներ չունենալ, նշանակում է, որ այդ բոլոր մարդիկ, ովքեր ունենք Շանթ Հարությունյանը, մյուսները, որոնք քաղաքական հայացքների համար դատապարտվել են, նրանք պետք է ոչ թե խափանման միջոց փոխեն, այլ արդարացվեն։ Հիմա այս պայմաններում ձեր համախոհները, ասենք Ժիրայր Սեֆիլյանի խափանման միջոցի փոփոխությունը, արդյոք դա նշանակում է քաղաքբանտարկյալ չունենալ, այսինքն քաղաքբանտարկյալը միայն քաղաքական հայացքների համար, հալածյալը միայն այն չէ, որ բերդում է նստած, չէ, ի վերջո նրա վրից պիտի հանվի այդ մեղադրանքը, որ ինքը դատապարտվել է կամ չգիտեմ հանցանք է կատարել եւ այլն, արդյոք դա բավարարում է ձեզ այդ խափանման միջոցի փոփոխությունը միայն։ Գիտեք, ֆիզիկապես մեր գործունեության համար դա չի խանգարում, բայց որպես կնճիր այս կիսահղի վիճակը, անհասկանալի վիճակը, անշուշտ անցանկալի է։ Եվ դա շատ եմ կարևորում, այս փուլում վերջացնել այդ կնճիրը և անցնել մաքուր էջից սկսել ընտրությունները։ Այն ինչպես վերջացնել, ինչ պետք է լինի, այսինքն լիակատար արդարացում եք պահանջում, թե ինչ։ Դա պետք է աշխատի։ Կամ այդ բոլոր քննիչները, որոնք սարքել են այդ գործերը, պետք է ուղղակի վերանայեն այդ գործերը, փոխեն իրենց դրված, բայց դա ինձ համար անհասկանալի պատճառներով չի արվում։ Ինչքան էլ որ Նիկոլ Փաշինյանը ասի, որ մենք հնարավորություն ենք տվել, որ դուք էլ կարող եք դուրս գալ, այս դուրս գալը դա արդարացում չի, դա հոդվածի փոփոխություն չի, այդ կնճիրը մնում է մարդկանց վրա, այսինքն ցանկացած ժամանակ նա օրինական սահմանում է, կարող են ասել դուք պետք է վերադառնաք։ Օրինակ քաղաքական իրավիճակից թելադրված կարող են նորից վերադառնալ։ Քաղաքական իրավիճակից թելադրված կարող են նորից վերադառնալ։ Բայց եթե սա ասում են, այս ոչ մեկ ասում եք, այս 4 ամսը, սա կուտակած, ցենց ասենք, հա, բաս թողումներից մեկն է։ Բայց քանի որ բոլորի համար նոր վիճակ է, ես չեմ ուզում շատ սուր անկյունից այս հարցի մոտենալ, բայց ես շատ եմ կարևորում այս արդյունքի նշանակում, որ հարցի վրա կարելի աշխատել։ Ոչ, ուղղակի պետք է հնարավորություն տալ, հնարավորինս ասել, սա պետք է լուծվի անպայման։ Չկա քաղաքական նոր շրջան, այլ առանց նախկինին քաղաքական գնահատական տալու։ Եթե մենք քաղաքական գնահատական չենք տալու, ուրեմն նշանակում է, մենք շատ շուտով կգտնենք նույն ցիկլը, որը անցել ենք արդեն 3 նախագահների օրոք։ Այնպես որ քաղաքական գնահատական տալը ժամանակաշրջանին այստեղից է հետևություն։ Դատապարտվածները դառնում են արդեն ուղիղ քաղաքբանտարկյալներ, նույն Շանթը, նույն Շանթ ծրերի ավստրացումը եւ այլն, բայց քանի մենք չենք տվել այդ քաղաքական գնահատականը, սահմանագիծը չենք քաշել, այսպես մնալու ենք կիսահղի վիճակում եւ մենք ստիպված, հա, չակերտների մեջ ստիպված հրավիրելու ենք 3 նախագահներին, օրինակ սեպտեմբերի 21-ին միջոցառումը, որովհետև նրանց նկատմամբ չկա քաղաքական գնահատական եւ չկա քաղաքական որոշում։ Այս վիճակը բերում է սենց կազուսների։ Հələ փակ ասում նրանք հրաժարվել են, որովհետև պատկերացնում եք ամենամեծ հակապետականները, անկախության համար ամենահակախության դեմ պայքարածները, այսօր անկախության տոնի մասնակցեին այն դեպքում, եւ իսկական անկախականները բանտում են եւ հրավիրացել չեն։ Մենք այսպես ամբողջ վիճակ ունենք, սա պետք է լուծվի։ Այստեղ ես քաղաքականությունը մեծ է քննադատելու, ես ուզում եմ իրո քննադատեմ, բայց ես ուզում եմ նաև ասեմ, ձեզ հնարավորություն ենք տալի, շտեք այս վիճակը, մենք ձեզ հետ ենք, մենք ձեզ դեմ չենք,
բայց սա պետք է լուծվի, եթե կարող են կոգնել, մենք կոգնենք, բայց չեն կարող աշկ փակել այս հանգամանքի վրա։ Այո, տեսեք, վաղը ձեր մոտ արդեն այսօր սեպտեմբերի 21-ն է, եւ ակնկալվում է, որ համաներում կլինի, հատկապես քաղաք բանտարկյալները ազատ կարծակվեն եւ այլն, բայց կարծես թե չեղավ, դեռևս հայտարարություն չկա այդ մասին, միգուցե օրվա ընթացքում, բայց սովորաբար 1-2 օր առաջ են դա անում, ամեն դեպքում մինչ այդ ակնկալվում էր մայիսի 28-ին տարբեր առիթներով, ինչու չի արվում համաներում ձեր կարծիքով։ Ի վերջո հեղափոխության տրամաբանությունն է նաև դա հուշում, չէ՞, հատկապես երբ որ մենք ունենք քաղբանտարկյալներ, ինչու չի արվում։ Ուղղակի ես հասկանում եմ, որ դուք չեք ուզում քննադատել, բայց հասկանալու համար, թե ինչու չի արվում, արդյոք լավ, ավելի կոնկրետ հարցեր տամ, ասենք, արդյոք դա պայմանավորված էր Ռուսաստանի կողմից ազգային ուժերի նկատմամբ, խիստ այսպես ուշադրությամբ դրանով է պայմանավորված, ճնշումներ կան դարձից եւ այլն, թե դա ներքին խնդիր է։ Գիտեք, ես ունեմ, գիտեի օրինակ Սերժ Սարգսյանը ինչի չի անում տաղանդերում, որտեղ ինքն է նստածել, ինքն է նստածել, ես անկեղծ չգիտեմ, շատ եմ կարեմ, դա պետք է լիներ հենց մայիսի 28-ին։ Այո, բայց պետք է ասեմ, որ դուք շեշտեցիք համաներումը, որ ասի քաղբանտարկյալները, դա այդպես չի, համաներումը չի կարող ասել քաղբանտարկյալը, դա դաշվածքի մարդ, այսինքն դա հոդվածքի, որ ինքը պետք է նստի դուրս գա, հա, ժամկետ չունի քաղբանտարկյալը, քաղբանտարկյալ ինքը քաղբանտարկյալ է, այստեղ քաղաքական որոշում է պետք, բայց բացի քաղբանտարկյալից մենք ունենք հազարավոր բանտարկյալներ, որոնք անմարդկային պայմաններում են ուղղակի ապրում, մենք էլ գիտենք սոցիալական ինչպիսի վիճակում է երկիրը, այդ մեծ մասամբ տղամարդիկ պետք է վերադառնան իրենց ընտանիքներին, ոչ են իրենց հոգսը թեթևացնել ընտանիքներ, ոչ թե դառնան ընտանիքի համար հոգս։ Սա եւ նոր աշխատող ձեռքերի շուկա ներմուծում կլինի եւ մարդկանց տրամադրության եւ կյանքի ոլորտի փոփոխություն պետք է լինի։ Կարող է լինել, ես պնդում եմ, որ սա պետք է լինի։ Ես դեռ չեմ ուզում հարմարվել այն մտքի հետ, որ օքեյ, սա այդ կարելի է ներել որպես բաստողում, չէ, բանը չկա, որ պիտքի արվի, ոնց որ արցման արդարադատությունը քաղաքական գնահատականները քաղբանտարկյալներին արդարացնելը, ոչ թե ազատելը, արդարացնել, այո, այո, եւ այս համաներումը սանք բաներն է, որ իստե ինչն է ազդում, ես գիտեք, եթե պատճառ փորձենք գտնելու, մենք այսօր հարցազրույց պիտի ունենանք, որտեղ մեր մեջ ինժամա տարբերություն կա, ես ամեն օր մի համերգ եմ չափալի եւ այս գրաֆիկով առավոտյան իմ համար օրինակ դժվար է, եթե մենք պատճառներ ենք մանգալի, պատճառներ կարող ենք հազարավոր գտնել, բայց բաներ կա, որ պետք է արվի, ուղղակի որտեղ պետք է արվի, ոչ մի պատճառ այստեղ չեմ կարծում, որ տրամաբանական է բերել, ասել, հա, սա է պատճառը, դրամադրել չեն կարող։ Իսկ նորից ռուսական հետ կտեսնում եք այդ ամենը, օրինակ հնչել է, դա իմ կողմից նորություն չէ, հնչել է կարծիքներ, որ օրինակ Շանթ Հարությունյանը շարունակում է մնալ Բերթում, որովհետև շատերը այսպես ծայր եղածած ասում են Պուտինն է այդպես ուզում, բայց ամեն դեպքում ազգային ուժերին, ազգայնական ուժերին փակելու հնարավորություն չտալու քաղաքականությունը մենք գիտենք 30 տարի շարունակ եղել է, ես միգուցե եղել են որոշ ազգային գործիչներ կառավարության կազմում, բայց բոլոր 30 տարիների ընթացքում ազգայնական, իսկապես մաքուր ազգայնական ուժերը չեն ունեցել լծակներ որևիցե կառավարության մեջ, եւ հակառակը նրանք այսպես ճնշվել են եւ այլն, հիմա արդյոք այդ նույն քաղաքականության շարունակությունն է, որ օրինակ Շանթի նման տղաները մնում են սեպտեմբերի 21-ը հեղափոխությունից հետո նշվում են դարձ, եթե օրինակ ես 100% օրինակ ձեր հետ համաձայն եմ, եթե միջև այսօր օրինակ սասնածերը լինեին բանտում, գոնե մեծ մասով, ես կասեի, որ Պուտինի այն ազդեցությունը, որը կարող է կասեցնել այս process-ը, բայց մենք տեսանք, որ Պուտինը, եթե ունի էլ ազդեցությունը, չունի այն չափ, որ կարողանա արգելել այս process-ը, հա, Պուտինը ունի ազդեցություն, ռուսական ամբողջ 5-րդ շարասունը իր բոլոր շերտերով Հայաստանում բխտում է, անշուշտ կա ստեղ ազդեցություն նաև Շանթի գործի վերանայման եւ իրեն արդարացնելու գործում, անշուշտ կա, բայց այս բանական ես մենակ իր վրա մեղք չէի բարձր, անշուշտ ինքը կա այս գործում, բայց միայն իրանով չի սա պայմանավորված, սա մի տնջուկ է, որը չեմ կարողանում ուղղակի լոգիկայի սահմաններում հասկանալ, ինչու պետք է լինի այսպես, մանավանդ որ ինքը Նիկոլ Փաշինյանը դրա միջով անցել է, շատ ինչ է նշանակում լինել քաղ բանտարկյալ եւ դատապարտվում մի բանի համար,
պետք չվատը դատապարտել։ Դա ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը, եթե այսպես հնարավորություն էր, առաջին քայլը որ նա կաներ Շանթին ազատելու ուղղությամբ, բայց կարծես թե նրա հնարավորությունները սահմանափակ են։ Դա իմ տպավորությունը, միգուցե սխալվում եմ։ Ամեն դեպքում, ի դեպ ասեմ, որ վաղը մեր եթերում լինել է Շանթ Հարությունյանի հայրը, Շահին Հարությունյանը, ով խորհրդային տարիներին այսպես անկախության սիմվոլ է, որտեղ անկախության համար պայքարած մարդ է, ուղիղ եթերում մենք կունենանք հյուր սեպտեմբերի 21-ին վաղը, վերադառնանք Ռուսաստանի թեմային։ Հիմա տեսեք, շատ լավ ելույթ ունեցավ, այսինքն այդ հանդիպման ժամանակ Պուտինի հետ Նիկոլ Փաշինյանը շատ ճիշտ շեշտադրումներ արեց, որը ուղղված էր Հայաստանի ինքնիշխանությանը, միմյանց հարգելու սկզբունքների պահպանմանը եւ այլն։ Բայց դրան զուգահեռ նաեւ տեսանք, թե ինչպիսի որոշումներ ՆԱՏՕ-ի զորավարությունից հրաժարվել եւ նաեւ զորք ուղարկել Սիրիա Ռուսաստանի հետ միասին։ Ձեր գնահատական այս ամենը ինչպես հասկանալ եւ դա ինչ է նշանակում ի վերջո։ Ես կոնկրետ բացատրություն չեմ տեսնում։ Իրականացող երկու բան ունեն։ Խոսքի մակարդակում մի բան, գործնականում այլ։ Այսինքն, երբ որ դու ասում ես միմյանց ինքնիշխանությունը, հաջորդ քայլով դու սողում ես ինքնիշխանությունը մտնելով նրա փրոշի տակ, որ մենք գիտենք ինչով է դա, ինչ հետևանքներ կարող է ունենալ եւ Սիրիայում, եւ ընդհանրապես աշխարհի այս անցուդարձի մեջ, հա։ Ու էլի մտնում ես ռուսական դրոշի տակ։ Այն էլ այն դրոշի տակ, որ հայկական բնակավայրներն են գտնակոչ։ Այսինքն դու գնում ես փրկելու, այսինքն ռուսն դեռ սպանում ես, դու գնում ես փրկելու այդ մարդը։ Ես դրա համար ես չեմ կարող էսի բացատրել, եւ երբ դուք նկատեցիք, որ մեր ռուսակցությունը ոչ արել, ձեռնպահ մնալ, ոգի չմասնակցել այդ ավանտյուրային, չփակեր Հայաստանի դռները աշխարհի առաջ, մենք չենք կարող մնալ մեկ ուսասած։ Այդ արդեն էական չի, գիտեք խոսքում ինչ եք ասում, մարդը գործերին ապետ նայել։ Այստեղ կարող ենք մենք մի հատ մի վիճակի մեջ են գնել, որ այսպես արդեն մեզ լուրջ չընդունեն, մենք ասենք մի բան, իրականում ամենք այլ բան։ Սա իր հետևանքներն էլ ունի։ Նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյանի դիրքերը այսօր և շատ ուժեղ են, և այնքան ուժեղ չեն այս հարցերի լուծումը տալու համար։ Ուժեղ են այնքանով, որ ինքը թիկունքում ունի կանգնած ժողովուրդ, բայց ուժեղ չեն այնքանով ժամանակի կտրվածքով, կազմային ռեսուրսների կտրվածքով, որ ինքը երևի կարողանա մանյուրի այն հարցունքների վրա, ինչ որ երևի ինքը կուզեր։ Դա նույնիսկ այս անորոշ վիճակի ավարտը շատ հարցերի պատասխան կտա, կդնի ամեն ինչ իր տեղը։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանն ինքն էլ ավելի ուժեղ կպատկերացնի եւ կուզեր անել ամեն դեպքում։ Ամենաբարձր ես 4 ամսամեջ տեսել եմ այն, ինչ որ ես չէի տեսնում, ասենք, միջև հեղափոխությունը, որ այո, կա ցանկություն, եւ հնարավորության դեպքում դա իր մասշտաբների մեջ արված է։ Պարոն Հակոբյան, մի քիչ խոսենք ձեր կուսակցության մասին, սասնածռերի։ Քաղաքական դաշտում որտեղ եք պատկերացնում սասնածռերը պետք է լինեն, արդյոք դա լինելու է իշխանամետ կուսակցություն, լինելու է անդիմադիր կուսակցություն, ինչի եմ դա ասում, որովհետև այսօր կարծես թե քաղաքական դաշտ չկա, կա Նիկոլ Փաշինյան եւ կան մնացած բոլորը, եւ հատկապես անդիմություն չկա, եւ քանի որ անդիմություն չկա, ասենք շատ հեշտությամբ Ռոբերտ Քոչարյանն է կարողանում այնտեղ խաղալու, ի վերջո բոլոր հասարակությունների մեջ էլ կան դժգոհ զանգվածներ, ինչ որ մեկը պետք է դրանց առաջնորդի, եւ քանի որ չկա այդ մեկը, իսկ իրական ընդդիմություն, դրա համար ռևանշիստներն են հիմա այդտեղը զբաղեցնում, որտեղը լինելու սասնածռեր կուսակցությունը։ Գիտեք, ես կարող եմ իմ կարծիքն ասել, ես չեմ։ Այո, իհարկե, ձեր պատկերացումն եմ, ոչ թե կուսակցությունը։ Բայց ես գոնե գիտեմ մենք ինչ ենք ուզում։ Այո։ Մենք ինչ ենք գնացել 12 թվականին սկսած եւ ստեղծած նախորդը։ Դա պետություն ստեղծելն է, այսինքն սասնածռեր կուսակցությունը լինելու է այնտեղ, որտեղ կառուցվում է պետականություն։ Այսինքն մենք այսօր սատարելով օրինակներն բերեմ, սատարելով Նիկոլ Փաշինյանի կառավարությանը եւ նա գործողությունները, բայց մի ժամանակ կոչ ենք անում ձեռնպահ մնալ Սիրիայի զորքը ուղարկել։ Այսինքն լինել իշխանության հետ, իշխանության կողքին չի նշանակում անտեսել են բաստողումները, որոնք մեր տեսակետից անիսանում են բաստողումներ։ Այսինքն քանի որ դեր ասած քաղաքական դաշտը հստակ ձևավորված չի, որ դու լինես ընդդիմության դաշտում, իշխանության դաշտում,
Ես ինքս նախընտրում եմ ընդդիմության դաշտում լինել։ Ես չեմ ուզում լինեմ այնտեղ, որտեղ իմ աչքերի առաջ մշուշ կլինի, եւ ես չեմ ունենա քննադատություն։ Ես չեմ ուզում այդ հաճույքի այդ էֆորիայի մեջ ընկնեմ։ Ես ստատիստիկից եմ ուզում, եւ կարծում եմ մեր կուսակցության դիրքը հենց այստեղ է։ Պետականաշինության կողմն է կանգնած։ Այդ էական չի, հա, ասենք ստատուսով ինքը որտեղ կլինի։ Ձայների մեծամասնությամբ կլինի իշխանություն, թե ընդդիմություն, ինքը կուսակցությունը իր գաղափարախոսությամբ, իր նպատակներով, դա կառավարման լծակներ ունենալը չի, դա պետականաշինությունն է։ Եթե պետականաշինության համապետքը այս հայտարարությունը, ես կոնկրետ երկու օրինակն եմ բերում, սատարում են կառավարությունը, դեմ ենք Սիրիա զորք ուղարկել։ Ես կարծում եմ այստեղը։ Ի վերջո ժամանակն է, որպեսզի Հայաստանում ձևավորվի գաղափարական ընդդիմություն, եւ ոչ թե ասենք ով իշխանությունը մնացած, եթե իշխանություն չունի կամ հեռացրել են իշխանությունից, ընդդիմություն է դառնում, այլ գաղափարական։ Ամենավտանգավոր բանն է, որ հնարավոր է լինի պետության հետ։ Մենք ցանկացած հեղափոխությունների մեջ դա տեսել ենք։ Ֆրանսիական հեղափոխությունից սկսած մինչև ռուսական պաշտոնական հեղափոխությունը։ Հեղափոխությունը ինքը չի նշանակում մենակ կառավարության փոփոխություն։ Հեղափոխությունը իմ ձևակերպմամբ դա ունենալ կառավարման ազդեցության եւ վերահսկման լծակներ։ Վերահսկման լծակներ։ Դու ոպես հեղափոխական, դու պարտավոր ես միշտ ունենաս այդ վերահսկման լծակները։ Կառավարության իշխանություն կարա իրականացնի պրոֆեսիոնալները, հա, նշանակես այս մարդուն ես պաշտոնին ես ինքը իրականացնի այդ գործառույթները, բայց դու ոպես հեղափոխական ուժ, քո խնդիրը ռեկավարելը չի, քո խնդիրը հետևելն է այդ process-ին եւ ունենալ ազդեցություն այդ ազդեցության այդ լծակը, որը ոչ զսկված է եղել մեր ժողովուրդը։ Հա, մենք իմ պատկերացումով սա է եղա փոխությունը, եւ մեր ուսակցության ես միսիան, ես տենում եմ հենց այդտեղ, որ չկորցնի այդ վերահսկման մեխանիզմներին արդյունավետ տիրապետելու այդ հնարավորությունը։ Դա էական չի լինում, դուք նիմուսյան թե իշխանության, ավելի հեշտ են մարդիկ կորցնում եւ նրանք իշխանության դաշտում։ Այո։ Տեսեք, կորցում են ուղղակի վերահսկման մեխանիզմները։ Ժամանակի հետ դա սկսում են խուսափել իրենց սեփական սխալները տեսնելուց, դա կորցանման սկիզբ։ Այո, այո, անշուշտ։ Եվ նաև գաղափարականի մասին շարունակելով, տեսեք, 30 տարի շարունակ իշխանության եւ ընդդիմության մեջ պայքարը եղել է ոչ թե որ ասենք մեկը սոցիալիստական գաղափարախոսություն ուզում է, որպեսզի ենթադրենք կամ ասենք արևմտամետ ուժը ուզում է, որպեսզի Հայաստանը գնա դեպի արևմուտք, այն մյուսը ասենք, չգիտեմ, ասենք լիբերալ արժեքների կրող է, այլ եղել է, դու ավելի հանցագործես, քան ես մեկը, դու թալանչի ես, ես մաքուր եմ, այս հարցերի շուրջ կած գաղափարախոսության վրա, եւ նույնիսկ այսպես կոալիցիաներ են կազմել, դաշինքներ են կազմել, մասնակցել են ընտրություններին, որ նայում ես մեկը մյուսին հակասող գաղափարախոսություն, այսինքն ըստ էության գաղափարախոսության մասին որևիցե խոսք չի գնացել, կենտրոնում եղել է ոչ թե գաղափարախոսությունը, այլ թայֆան, այսպես մաֆիա, եթե կարելի այդպես ասել։ Հիմա հուսանք, որ գաղափարական պայքար կգնա։ Հիմա եթե սասնաթրերը մասնակցելու են ընտրություններին, ինչպես կբնոր, եթե կարճ փորձենք հասկանալ, թե ինչպիսի կուսակցություն է լինելու սասնաթրերը, լիբերալ, պահպանողական, չգիտեմ, այնտեղ ասենք արևմտյան կողմերը շարտակին եւ ներքին քաղաքական, եւ դա հասարակարգի առումով ինչպես կբնորոշեք, ինչ կուսակցություն է։ Պարզ է, որ ազգային է լինելու, ազգայնական, ազգակենտրոն, դրա մասին բազմիցս ասվել է, պետականակենտրոն։ Գիտեք, 12 թվականին մենք որ հավաքվում էինք այդ գաղափարի շուրջ, մեր խնդիրը ոչ թե կուսակցությունը ստեղծել են, այն ժամանակ ստեղծել է հայեցակարգ, որը պետք է ինքնում լիներ նոր պետության։ Այսինքն մենք այս նոր պետության հիմքերի նախապատրաստվել ենք 6 տարի առաջ։ Մենք ունենք գրած բոլոր ոլորտների ռազմավարական խնդիրները, անցումային շրջանը ինչպես պետք է լինի եւ հետո ինչպես պետք է լինի, հա։ Այս ձևակերպումները, այս նորագաղութային համակարգ, հա, այս անցումային արդարադատություն, այդ քաղաքացիական պայմանագիր եւ այլն, եւ այլն, այդ բոլոր տերմինները ներմուծվել են մեր կողմից դեռ 6 տարի առաջ։ Այսինքն մեր խնդիրը ստեղ ոչ թե կլեյմո ունենալն է մեր վրա, մենք լիբերալ ենք, ազգային ենք, մեջ ավելի լայն, հա, եթե ես չգիտեմ այն բառը, որը կարող է մեզ բնորոշի, գուցե կա, բայց դա պետականություն ստեղծելն է, պետականություն ունենալ այնպիսի ապարատ, որ ինքը էֆեկտիվ աշխատի ու երբեք կախված չլինի ինչ որ մեկի կմա հաջույքից։ Այսինքն մենք ամեն ինչ ադել ենք, որպեսի անձ լիդեր, անձ աստված, մի աստվածության գաղափարը քաղաքականության մեջ, դա մինիմումի հասնի։
բնական է, որ անհատները շատ բան են որոշում, բայց այդ վերահսկման մեխանիզմները պետք է այնքան արդյունավետ լինեն, որ ոչ մի անհատ, նույնիսկ ամենահարավոր անցյալ ունեցողը, չկարողանա վատ ձևով ազդել պետության ընթացքի վրա, որտեղ մենք շատ լավ գիտենք պատմությունից, ինչ է նշանակում անձի պաշտամունքը, նույնիսկ ամենալավ բացարձակ անձի, ինչպես նա կարող է շատ կարճ ժամանակամիջոցում դառնալ հրեշտակից հրեշ, այս անցումը շատ բարակ շերտի վրա է կանգնած, եւ պատմությունը միլիոններով ցույց է տալիս, ասենք Նապոլեոնից սկսած մենք էլ կարող ենք տեսնել, այսօր այդպիսի մտավախություն տեսնում եք Նիկոլ Փաշինյանի հետ կապված, հաշվի առնելով սոցիալական ցանցերում այդ պրոցեսները? Ես չեմ ուզում անձնավորեմ, սա անձնական խնդիր չի, սա ուղղակի պատմությունից մեզ պետք, Նիկոլ Փաշինյանին ավելի շատ է պետք ստապական չէ, քան ինքը, որովհետև ինքն ավելի հակված է շատ սխալ որոշումներ անելու, որտեղ կարճ է ժամանակը, կարճ է խնդիրները շատ են, եւ այդ բազում խնդիրների որոշումների մեջ հնարավորում են նաեւ բաց թողումներ, սա տրամաբանական, եւ ինքը շատ ավելի կարիք ունի ցանկացած մեկը, քան Հայաստան, որովհետեւ Հայաստանում փաստացի կառավարում է միայն ինքը, այս համանալությունը գրված է հենց այդպես, որ կառավարի մի հոգի, հասկանու՞մ եք, սա պետք է վերանա քաղաքական դաշտից, եւ մեր ռազմավարական հայեցակարգը, որ մենք մշակել ենք, հենց այս խնդիրներին է ուղված, այսինքն կուսակցությունը ինչպիսին է լինելու, մի բառով ես չգիտեմ, բայց նա ունի մշակած ծրագիրը, եւ ծրագիրը առայսօր ակտուալ է, սկսած մշակույթից, հանքարդյունաբերությունից, տնտեսությունից, արտաքին քաղաքականությունից, ռազմական ոլորտից ամենակարևորը, թե ինչպիսին պիտի բանակը լինի, առաջին մեր խնդիրը, այսինքն այդ պատրաստեց փաստաթղթերը կամ, եւ դա ամփոփելուց հետո գուցե միայն հնարավոր է ասել, այս կուսակցությունը ինչպիսին է դասական ձևակերպումների մեջ, հա, ես այդ դասական ձևակերպումը չգիտեմ իշտացած։ Ես նոր հիշեցի ձեր վերջին գրառումներից մեկը, քննադատության էի ենթարկում կառավարության անդամներին սելֆիի այդ նախաձեռնության համար, ինչու, պարոն Հակոբյան, սեպտեմբերի 21-ին այսօր, ձեր ժամանակով այսօր, այնտեղ միջոցառում է նախատեսված եւ այսպես խմբակային սելֆիների միջոցառում է։ Գիտեք, ես ուրեմն ինձ համար մշակույթի ոլորտը հանրապետությունում թիվ երկու կարևորագույն ոլորտն է, եթե ես առաջինը դիտում եմ պաշտպանական ոլորտը, երկրորդը դա մշակույթի ոլորտն է, եթե դու մշակույթի ոլորտում չունես քաղաքականություն, այսինքն դու չես հետապնդում կոնկրետ խնդիրներ, չես դնում եւ դրա լուծման ճանապարհները չես փնտրում, նշանակում է ուղղակի գնում ես աշխատավար ստանալու համար, այ եթե դու ես ընդամեն աշխատավար ստանալու համար, յորել կարող ես ասես, ինչ լավ, ինչա, որ կարող ենք արեք հրապարակ սելֆի անել, դու պատկերացնու՞մ եք մեր երիտասարդներն ինչքան են ծիծաղացել այդ հայտարարությամբ, նրանցից ոչ մեկ կարիք չունի նախարարի օրդորը, որ ինքը սելֆի անի, նա ամբողջովին սելֆի են անում, ես ավելի առաջ կարող եմ գնել, սելֆին ինքը համարվում արդեն հոգեկան խնդիր, հոգեկան շեղում, այսօրվա, եւ նախարարի մակարդակի այսպիսի հայտարարություն, երբ որ ինքն ունի ավելի լուրջ խնդիր, նա մշակույթային իմաստով է կարևոր էր ձև տալ, բովանդակություն տալ անկախության նորին, սա ինչ ձեռբերում էր, սա սելֆի անել, եւ ձևակերպումը, որ ամենաշատ նվաստացնում է երևեստոն, հայտնիներ բառնա, ովքեր են այդ հայտնիները, ինձ հետաքրքիր է ովքեր են սամանալու այդ հայտնիները, այդ հայտնիները իրենց համար այսօր ով հայտնի է ճակերտավոր, բացարձակապես արժեք չի ներկայացնում այսօր ինձ համար, եվ ինձ կոչանել գնալ այդ հայտնիները սելֆի անել կամ ինչ-որ մեկին, դա այդ անարժեք հայտնիներին ավելի արժևորելու միտում է, նախ ընկեր նախարար, նորող նախարար, դա տարի արժևորի ով է հայտնի, ով արժեքավոր, հա, եթե դու ուզում ես որ իր հետ նկարես, նախնիատի ես պետք արժևորես, սարկես հայտնի, եւ որ երկրորդ ունենաս այդ բազան հայտնիների, հա, դա կլինի գիտնականների, դա կլինի, չգիտեմ, դերասանների, դա կլինի ասենք կոմպոզիտորների կամ երգիչների, դու ունեցի այդ արդեն ձևավորված այդ արժե համակարգը, հետո հրավիրի մարդկանց ասեք, այ իրանց հետ արժի նկարվել, թե չես ուզում, ինչ են հայտնիները, բացարձակապես իմ համար արժեք չունեցող մարդիկ են,
Ոնց ոչ մի չի կարելի սելֆի ունենալ, նույնիսկ չի կարելի իրենց տեսնել եւ ավելի արժեքավորներ արժեվորներ քան այսօր իրանք կան արդեն։ Հայտները նրանք են, ում որ հեռուստատեսությունը 30 տարի շարունակ սարքել է հայտնի ռադիո երկիշներ, չարտու 20-30 տարիների, մենք էլ գիտենք ուրիշ դեմքեր։ Օրինակ Աշոտյանն էլ է հայտնի, Շարմազանովն էլ է հայտնի։ Արդյոք իրանք ասելու մեջ իրանք էլ մտնում։ Հիմա գնան իրանք, գալուս է Հայկյանից հայտնի մարդ չի կա Հայաստանում։ Արդյոք ինքն էլ է մտնում։ Այ ես մի քիչ ծայրը հասնում եմ, բայց հիմա տարեք հասկանանք, դուք ի՞նչ ախոր, դուք ո՞ւմ եք արժևորում, դուք ո՞ւմ եք ասում հայտնի, ո՞ւմ եք ես պետք սելֆի անեմ եւ ինչի, հա։ Պարոն Հակոբյան, նախարարը երիտասարդ կադրերից մեկն է նոր կառավարության, իսկ մյուսների գործնության մասին ինչ կասեք, եթե կարճ, այսպես ամփոփելով, վերջը 4 ամիս է անցել եւ ժամանակն է գնահատականներ տալու։ Ես ցավոք բարձր գնահատականը չունեմ ոչ մեկին տալու, ես հապճեպ նշանակումը նախարարների խոսում եմ մի բանի մասին, որ ոչ մեկ պատրաստ չէ ես փոփոխությունների, ոչ մեկ պատրաստ չէ ես, որ ինքը պետք է լրացնի կազմային ես բազան, ես բացը, որ մենք որը պետք է առաջանար, օրինակ մենք ածում այն շրջանի ես վիճակը մշակելուց, մենք գիտենք, որ մեզ անհրաժեշտ է լինելու առնվազն 450 հոգի պատրաստի կադր ոլորտների պաստեղել է լրացնելու համար, որ կառավարությունը դառնա քոնը, սկսի աշխատել քոն մշակած մեխանիզմներով։ Մենք այդ թիվը ունենք, մենք դա պատրաստում ենք։ Ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստում էր դա եւ ընդհանրապես մտածել էր դրա մասին։ Մենք տեսանք, որ ամեն ինչ այնպիսի գլխապտույտ դատարկությամբ եւ այստեղ փորձում ես արդարացում գտնել, պատրաստել եւ օգտագործել այն ռեսուրսը, որ ունեն իաշկի առաջ։ Այդ ռեսուրսը իմ համար արդեն ամեն ինչ հնարավորը, որ հեղափոխությունը չունենա այդ չտային արդյունքները, որոնք ինքը պետք է տա։ Էս էլ իմ գնահատականն է այդ նշանակած կառավարությունը։ Շատ լավ։ Եվ վերջում, պարոն Հակոբյան, եթե հնարավորություն ունենայիք, ասենք, առաջարկել Նիկոլ Փաշինյանին անել փոփոխություններ, որը կներ թիվ 1-ը, այսինքն ինչն է ամենան այսօրվա վիճակով, որ պետք է գնա այդ քայլը Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ, ես քաղաքական գնահատականն էր։ Ναι։ Եվ իր բխող բոլոր հետևանքներով։ Նախորդ իշխանությունների նկատմամբ քաղաքական գնահատականը։ Նախորդ իշխանությունների քաղաքական գնահատականը, որպես հետևանք քաղաքական քաղաքապետարանների ազատումը, ավստանգությունը որպես իրավունք արդեն դա այդպես է դառնում, ասոն ինքը քաղաքապետարան դեմ ինքը իր ավստանգությունը, իր բխող բոլոր հետևանքներով խորհրդանի լուծալում եւ այլն պատասխանատուների, սա մի կոմպլեքս, մի ամբողջ քիչ արդեն որ պատճառ հետևանքային կապով մի քանի ամիս արդեն բավական է լուրջ աշխատանք ունենալու համար։ Լիովին համամտ եմ։ Քաղաքական գնահատականը մի շարք գործողությունների ենթադրում եւ ձեզ հետ լիովին համամտ եմ։ Սա երևի կլիներ առաջին։ Այո, շնորհակալություն պարոն Հակոբյան հետաքրքիր զրույցի համար, առաջիկայում հետաքրքիր ժամանակներ են սպասում եւ հուսանք, որ նորից կապի մեջ կլինենք արդեն խորհրդարանական ընտրությունների մասին խոսելու արտահերթ։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Ես ուզում եմ այդպիսի փոփոխություններ լինել, ինչպես մեր նախորդ հանդիպումից եւ այսօրվա անցած։ Դեռևս Սերժ Սարգսյանի իշխանության օրենք էինք զրուցում։ Այո։ Եվ հուսանք մյուս անգամ շատ ավելի շատ փոփոխություններ դեպի դրականը կլինեն։ Եղավ, շնորհակալություն, սիրելի բարեկամներ, հիշեցնեմ իմ հյուրը դիրիժոր եւ հիմնադիր խորհրդարանի անդամ Սասնատրեր Կուսակցյան արդեն անդամ Վարդան Հակոբյանն էր, մեր թեման Հայաստան եւ Հայաստանի ներքաղաքական զարգացումներ։ Մենք կհանդիպենք վաղը, իմ հյուրը կլինի Շահեն Հարությունյանը, Շանթ Հարությունյանի հայրը, ով խորհրդային միության տարիներից սկսած պայքարել է Հայաստանի անկախության համար եւ դատապարտվել է եւ այլ։ Շատ հետաքրքիր զրույց է սպասում, մնացեք մեզ հետ, մենք կհանդիպենք վաղ առայժմ։ 747 5 միլիոն համեղ համար, համեղ եւ արագ առաքման համար։ Պատվիրեք առաքում կարասից հիմա։ Խորոված ածուխի վրա, տավարի լուլա, հայկական տոլմա եւ սպաս, լեգենդար խորոված խաչապուրի, բլու բուրգեր, պիցա պեպերոնի եւ այլ ուտեստներ առաքումով։ Կարաս 747 5 միլիոն։